Քիրք սաղմոսած, գլուխ 82, աստված քերակույն իշխողը։ Աստված գայնած է աստվածային ժողովին մեջ, աստվածներուն մեջ թադաստան գտեսնե։ Մինչև երբ անիրավության պիտի թադեք ու ամպարիշներուն աչարություն պիտի ընեք։ Արդար թադաստան արեք աղկադին ու որպին, խեղջին ու չքավորին իրավունքը բաշտպանեցեք, փրկեցեք աղքատը ու դնանգը, ամպարիշներուն ցերքեն ազատեցեք զանոնք։ Չեն իմանար ու չեն հասկնար, խավարի մեջ կբդդին, երկրի բոլոր հիմերը շարժեցան, ես ասի, դուք աստվածներ եք, ու դուք ամենքդ բարձրյալին որդիներն եք, բայց մարդոց պես պիտի մերնիք, ու իշխաններեն մեղուն պես պիտի ինակ։ Եվիր, ով աստված, թադե երկիրը, վասնզի բոլոր ազգերը քեզի կպատկանին։